Այսօրվանից երկրում կլիմայական գարուն է։ Այս մասին հայտնել է ШՄՆ հիդրոթերապևտաբանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը, հավելելով, որ այն կլիմայական տեսանկյունից գերազանց է և ջերմաստիճանի ընթացքը և տեղումների քանակը լրիվ բնության օգտին են։ Առաջիկա օրերին սպասվում է օդի ջերմաստիճանի զգալի բարձրացում 4-ից 6 աստիճանով, լեռնային մարզերում ցերեկային ժամերին ջերմաստիճանը կհասնի մինչև 10 աստիճան, նախալեռնային հատվածներում մինչև 15, իսկ հովտային գոտիներում, այդ թվում Երևանում, կգրանցվի 17-ից 18 աստիճան տաքություն։ Մինչև մարտի 19-ը հանրապետության ամբողջ տարածքում կպահպանվի կայուն և առանց տեղումների եղանակ, ինչը հնարավորություն կտա լիարժեք զգալ գարնանային արևոտ օրերը։ Սակայն մարտի 20-ից եղանակային պատկերը կփոխվի։ Միջերկրական ծովի շրջաններից ներթափանցող ցիկլոնի ազդեցությամբ տեղումները կվերսկսվեն։ Լեռնային մարզերում սպասվում է թաց ձյուն, իսկ նախալեռնային և հովտային շրջաններում՝ անձրև։ Առանձին վայրերում չի բացառվում նաև ամպրոպը։